ակցիայից հետո զանգում էր, փորձում էր ոչ մի կերպ մեր մեջ եղած հիասթափությունը չսնել, ընդհակառակը հիմնավորել, որ ճիշտ ճանապարհի վրա ենք ու ամեն ինչ լավ է լինելու։ Այդ նույն բանն արել էր հայրենիքի փրկության շարժման ժամանակ, այդ նույն բանն անում էր դիմադրության շարժման ժամանակ։ Տիկին Մկրտչյան, երբ որ Գալու Սահակյանն էր ազգային ժողովի նախագահը, վիճաբանություններ, կռիվներ այդպես թե շատ չէին լինում, հա, որտեղ նա հանգստացնող բնավորություններ եւ նաեւ փորձում էր վեճերը հարթել, այն ներկայիս խորհրդարանում ինչն է պակասում, մանավանդ որ պարոն Սահակյանն էր նշում, որ ներկայիս խորհրդարանը շատ հեռու է նախկին խորհրդարաններից իր որակական առումներով։ Ես ձեզ խնդրում եմ ոչ մի դեպքում չհամեմատել հիմա այն, ինչ որ կատարվում է այդտեղ եւ այն, ինչ որ կար պարոն Սահակյանի ժամանակ։ Այնտեղ եղած հարգանքից սկսած, քաղաքական մթնոլորտից սկսած, հիմա չգիտեմ անգամ տեղն է ասելու թե չէ, բայց որ հարցը հնչեցրել եք, պիտի ասեմ։ Դուք կհիշեք պարոն Սահակյան ինչպես է շրջում ազգային ժողովում, ինչպես է շրջում քաղաքում, դե հիմա նայեք ինչպես են շրջում, չէ՞, ախրանիկներով, անհասկանալի, ազգային ժողովում տեղաշարժվել հիմա հնարավոր չէ ուղղակի, ու խոսքը մենակ մթնոլորտի մասին չի, նաև մարդկանց վերաբերմունքի մասին է, հիմա քանդվել է այդ ամեն ինչ ու չգիտեմ, երևի հույս ունեմ ուղղակի, որ կգա մի օր այդ ամեն ինչը վերականգնելու հնարավորություն կունենանք։